Սիրելի այրինակիցներ, մարզային այցելությունների և քաղաքացիներից ստացված դիմումների ընդհանուր քննարկման շրջանակներում երկու կարևոր խնդիր եմ վերանել և այսօր ուզում եմ դրանք ներկայացնել, նախև առաջ ուշադրությունը հրավիրելու եմ պատկան մարմինների, որոնք պարտավոր են այդ խնդիրներին պատշաճ կերպով և ըստ էության լուծում տալ։ Առաջինը վերաբերում է Արցախի Հանրապետությունից Հանրապետության որոշ շրջաններից տեղահանված մեր հայրենակիցներին բնակարանով ապահովման պետական աջակցության ծրագրին։ Այդ ծրագիրը հաստատվել է 2022-ի փետրվար ամսին, շուրջ 3230 շահառու ընտանիքների համար, բայց պետք է ցավով արձանագրենք, որ այդ շահառուներից ամենախոցելի սոցիալական վիճակում գտնվողները այսօր այդ ծրագրից, ասեմ, տեխնիկական պատճառով կամ ծրագրի անկատարության կամ միջևերջ չմտածվածության պատճառով չեն կարողանում օգտվել։ Ինչի մասին է խոսքը, այսինքն այդ քաղաքացիները, որոնք տեղահանվել են իրենց բնակավայրից, բնականաբար կորցրել են ամեն ինչ, և բնական է նաև, որ եթե ունեին վարկային պարտավորություններ, չեն կարողացել այդ պարտավորությունները կատարեն։ Եվ ժողովրդի լեզվով ասած, այդ մարդիկ ընկել են այսպես վարկային սև ցուցակում, հիմա էլ բանկերը, նույնիսկ պետական երաշխավորված աջակցությամբ, այդ մարդկանց վարկ արտոնյալ չեն տալիս, որ այդ մարդիկ բնակարանի հարց լուծեն։ Նորից եմ շեշտում, այս 3230 պոտենցիալ շահառուների մեջ ամենախոցելի մասը, ովքեր ունեն նաև վարկային պարտավորություններ և ֆինանսական խնդիրներ, հենց առաջնային պետք է իրենք դառնային շահառու, այսօր չեն կարողանում այս ծրագրից օգտվեն։ Ես առիթ ունեցել եմ աշխատանքային կարգով քննարկել եմ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության պատասխանատուների հետ, խնդիրը թերևս իրենք էլ գիտեն, բայց տևական ժամանակ անցնում, այդ մարդիկ այդ հարցը բարձրացնում են, նորից ասում են ամեն անգամ, բայց տեղից խնդիրը չի շարժվում և նորից այդ մարդիկ կանգնած են այդ խնդրի առջև։ Հուս ունեմ, որ լուծումներ կգտնվեն, բազմաթիվ այդտեղ լուծումներ կան, ի վերջո այդ մարդիկ պարզ հարցադրում են անում։ Տուն ենք կորցրել, տուն տվեք կամ օգնեք մեզ տուն ձեռք բերենք։ Եվ սա շատ պարզ և օբյեկտիվ հարցադրում է։ Երկրորդ հարցը վերաբերում է բարձրաշեն գյուղի դպրոցին։ Այդ դպրոցը գտնվում է շատ խիստ վատ վիճակում, փլուզման եզրին, անձամբ եմ գնացել տեսել, բնակցությունը, գյուղի բնակցությունը այդ խնդիրը բազմաթիվ անգամներ բարձրացրել են և ըստ իրենց տեղեկատվության պատասխանատուները գալիս են, խոստումներ են տալիս, գնում են, բայց դպրոցը ամեն հաջորդ օր ավելի վտանգավոր է դառնում շուրջ 300 աշակերտների համար։ Հայկ Մամիջանյան,